Պուտինը սովորեց Հայաստանի դեմ ահաբեկչական պատերազմի վրա։ FaceTime 247 կետրոն գրում եմ. Ռուսաստանը սովորել է հետ մղել անօթաչու թռչող սարքերի հարձակումները, որոնք վերջին տարիների հակամարտություններում իրենց ցույց են տվել որպես արդյունավետ և վտանգավոր զենք, հայտարարել է ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինը Սոչիում ՌԴ զինված ուժերի և պաշտպանական արդյունաբերության ներկայացուցիչների հետ հանդիպմանը, տեղեկացրել է ՌԻԱ Նովոստին։ Պուտինի այս հավաքը հաջորդեց Դոնբասում ուկրաինական անօթաչուից ստացած հարվածին։ Պուտինը խոսել է Սիրիայի մասին, նկատի ունենալով այն, ինչ տեսանք Սիրիայում ահաբեկչական հարձակումներն անօթաչուների օգտագործմամբ, ասել է նա. Նա Արցախյան 2020 թվականի պատերազմի օրինակը չի բերել, առավել ևս հայերի դեմ պատերազմն ու անօթաչուների զանգվածային կիրառումը չի համարել ահաբեկչական հարձակում։ Նախագահ Պուտինը Սիրիայում, ինչպես նաև Լիբիայում պատերազմին ՌԴ մասնակցությունը կարևորում էր նաև ռուսական զինատեսակների իրական ռազմական պայմաններում փորձարկելու տեսանկյունից։ 2020-ի Արցախյան պատերազմը ռուս շատ փորձագետներ բնութագրում են որպես ռուսական զենքի պարտություն, նշելով ռուսական զենքի որակական ու տեխնոլոգիական ցածր ցուցանիշները։ Միաժամանակ շատ է խոսվել նաև պատերազմի ժամանակ հայ-ռուսական համատեղ հոբտարօրինակ անջատու միացումների մասին, դատելով բացահայտված հանգամանքներից ռուսաստանի համար սովորելու ամենահարմար մարտադաշտը հայերի դեմ իր նախաձեռնած ահաբեկչական պատերազմներ, առաջնորդելով Բաքվին հետախուզական, դիվանագիտական, ռազմական և հիբրիդային զինանոցի բոլոր միջոցներով։